53000 քառակուսի մետրը արդեն իրացվել է եւ գտնվում է, այսինքն այդ սեփականությունը անցել է տարբեր ներդրողների, եւ ասեմ, որ այդ հողերի այդ կինը մոտավորապես շուկայական կինը, ուզում եմ տալ ֆիքսենք, արժի 70 միլիոն ամերիկյան դոլար։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչի, որ բիզնեսա կամ ամեն ինչի, որ բանա, եւ պետք է միջանկյալ հավասարակշռված բան գտնել, եւ ընդունում եմ այդ թե քննադատությունները, ընդունում եմ ձեր առաջարկները, եւ կարծում եմ, որ կասեցնելու մասին, ծրագիրը կասեցնելու կամ բանի հետ կապված, չեմ կարծում, որ կարող ենք այդպիսի ծայրահեղ որոշում կայացնել, բայց կարող ենք շարունակել խոսակցությունները, շարունակել բանակցել, եւ ամեն մի հարցի, խնդրի շուրջ, որը ծակելա կամ ծակելու է Ֆիրդուսում, կամ ոչ միայն Ֆիրդուսում, միջոց Ֆիրդուսի վրա միայն չկենտրոնանանք, Ֆիրդուս եւ մնացած, որտեղ իրականում Ֆիրդուսից բացի նմանատիպ բոլոր թաղամասերում ունենք, Նորք Մարաշում ունենք, որտեղ ես եմ բնակվում, Մարաշում ունենք պատմամշակութային հուշարձ շենքեր կամ արժեք ներկայացնող շենքեր եւ հասատներ եւ այլն եւ այլն, եւ այո, կան բացեր, օրենքի բացեր, որոնք պետք է լրացվեն։ Ես անձամբ պատրաստ եմ, մենք պատրաստ ենք։ Իսկ Ֆիրդուսի հետ կապված ուզում եմ մի նաև բան ասեմ, որ հիշենք, որ բավականին մեծ տարածք արդեն քանդվել է, բավականին մեծ տարածք, եւ ամեն ինչի, որ Ֆիրդուսում կներեք, բայց եկեք ֆիքսենք, խոսքը Ֆիրդուս 80-ի կամ այս կոնկրետ շենքի մասին չի, բայց մնաց ես էլ եմ եղել, իսկ ես կներեք, բայց մեծացել եմ Բեյրութում, Լիբանանում, Բուրջհամութ թաղամասում, որը հա ինքը իր ընդհանուր որպես թաղամաս արժեքա ներկայացնում, բայց շատ վատ, ահավոր վատ վիճակում գտնվող թաղամասը, ես այնտեղ եմ մեծացել, այո, շատ լավ հիշողություններ ունեմ, շատ եմ սիրում այդ թաղամասը, Լիբանան եմ այցելում, Բեյրութ եմ այցելում, առաջինը Բուրջհամութ եմ գնում եւ գնում եմ իմ մեծմոր տուն, բայց եկեք ֆիքսենք մի բան, կացրակիր, կան խնդիրներ, եւ պիտի փորձենք այդ խնդիրների շուրջ հավաքվել, մեկ սեղանի շուրջ, եւ փորձենք ամեն մեկ խնդրին լուծում տալ, հետո այդքան բան։ Ինչ վերաբերում է, կներեք, մեր գործընկերը հարց տվեց, ես այդ հարցին չանդրադարձա, 607 դոլար, 1200 դոլար, այո, մարդիկ կան, որ մինչեւ այսօր կրկնեմ, որ ճիշտ հասկանանք, մեր գարուց հետո չի եղել դեպք, որ 600 կամ 700 դոլարով իրացում լինի։ Ինչու՞։ Կներեք, ինչու՞։ Ուզում եք, այսինքն կոռուպցիոն ռիսկեր են եղել, չէ՞, որ մարդկանց ստիպել են 600-700-ով համաձայնել։ Մի ռոպե։ Կներեք, եթե հարց ունեք, ես նշանակվել եմ 2018-ը հունիսի 1-ին։ Եթե հունիսի 1-ից առաջ տեղի ունեցել ինչ-որ բան, որի մեջ դուք տեսնում եք կոռուպցիոն ռիսկ, խնդրեմ դիմեք համապատասխան մարմիններ, հաղորդում տվեք։ Դուք համապատասխան մարմին եք։ Ես իրավական կառավարություն եք ներկայացնում, ասում եք կանենք, երաշխավորում ենք։ Այստեղ բանը միջամտելու իրավունք։ Խնդրում եմ, էլի քննարկում չանենք, ժողովուրդ ջան։ Որպեսզի երկխոսություն լինի, ոչ թե միակողմանի հայտարարություն, միակողմանի հայտարարություն չի, եթե բան ունեք։ Սա Բուրջհամութը չի, ես խնդրում եմ ժամանակ հատկացնել, մեր ելույթները պարոն Սիսերյանը լսի։ Մի ռոպե, ինչ որից հետո նոր ինքը հեռանա, էլի, որտեղ իրան ասելիք ունենք։ Շատ կներեք, մի հատ հարց, ես հարցնամ, ինքը պատասխան, ի՞նչ անշան Բուրջհամութը չի։ 2005 թվականին հարց են տալիս, ի՞նչ է նշանակում Բուրջհամութը չի։ Լսեք, հարցը տվել եք, լսեք։ 2005 թվական Բյուզանդի փողոց, Գլենդել Հիլս, պարոն Մելիքյան։ Եւ Էմմա Դավիթյանի Բուրջհամութի հետ։ Խնդրեմ ընդհատեք։ Ճիշտ ասած, պարոն Սիսերյան, խնդրում եմ եկեք քննարկում չանենք, որովհետեւ հիմա մտքերի փոխանակման ժամանակն է, եւ պարոն Սիսերյանը ուշանում է, մենք իրան արդեն մի ժամից ավել մեր նախատեսած ժամանակից պահել ենք, եւ մարդը ուշանում է, կխնդրեմ մենք կշարունակենք մեր գրանցված ելույթները ըստ կարգի։
եթե հիմա չեմ կողմնորոշվում, պարոն Սիսիարյանը, եթե ուզում է գնալ, մենք շարունակենք, հա? Ես ամեն բարեկամ, շատ շնորհակալ եմ կարուսովական զրույցի բանավեճի համար, շատ շնորհակալ եմ, պատրաստ ենք ցանկացած հարցի, ցանկացած պահի, ցանկացած